իհարկե ձեր ծափարությունները այլ ավելի որոնպես կլինեն գաղթեք երիտասարդական միությանը ամենագլխավոր միությանը այս երեկոյի ձեր ծափարությունները Խաչիկ Եղոյանին Խաչիկ Եղոյան գաղթեք երիտասարդական միության նախագահ շարունակենք մեր համերգային ծրագիրը եւ մեծ ուրախությամբ բեմարտակենք հրավիրում մեր հաջորդ մասնակցին Վարդան Սարգսյան ողջունում ենք նրան Վարդան Սարգսյան ձեր ծափարությունները Շնորհակալություն ողջունում եմ ձեզ, հարգանք ձեզ բարձր տնավարություն եւ շնորհավորում բոլոր կանացի աղջիկներին, մարդկանց կապակցության, հարգանք ձեզ ամենայն բարի եւ հաջողություններ։ Փորձենք երկու միասին հարգանք բոլորը բոլորս գիտենք։ شكرا لكم